Բարև ձեզ։ Եթերում նոյան դապան գործակալության լուրերի օգոստոսի 28-ի թողարկումն է։ Ընդունելով Հոհիդա մամուլի խորհրդաժողովի մասնակիցներին, որոնց թվում են դաշնակցական պարբերականների պատասխանատուներ գրեթե բոլոր հայկական գաղթօջախներից, Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանը նշել է, որ Սփյուռքը իր ներուժով կարող է և պետք է կարևոր դեր խաղա անկախ Հայաստանի քաղաքական, տնտեսական և հոգևոր զարգացման գործում։ Նախագահի կարծիքով Հայաստանակենտրոն գործընթացները լուրջ հիմք են ստեղծում հայրենիք Սփյուռք փոխհարաբերությունների ամրապնդման համար։ Սփյուռք հայրենիք փոխհարաբերությունները պետք է կառուցվեն փոխմբռնման և համագործակցության սկզբունքների վրա, ասել է Քոչարյանը։ Ըստ նրա, այդ հարաբերությունների ակտիվացմանը կնպաստի նաև երկխաղաղակացության խնդրի սահմանադրական լուծումը։ Հայաստանը այսօր նպատակաուղված քաղաքականություն է տանում Սփյուռքի հետ գործնական կապերը զարգացնելու համար։ Քոչարյանը Սփյուռքի հայությանը կոչ արեց Հայաստանը դիտել որպես գործընկեր, որի հետ կարելի է նորմալ գործնական հարաբերություններ ունենալ։ Ի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համահայկական համաժողովի կազմկոմիտեն հանդես է եկել հայտարարությամբ, ըստ որի վերջերս կրկին փորձեր են արվում Արցախի հիմնահարցի լուծումը մղել հակաիրավական դաշտ, այն կապելով միայն տարածքային ամբողջականության սկզբունքի հետ։ Ընդ որում այս սկզբունքը հաշվի առնվում միայն Ադրբեջանի դեպքում, մոռանալով, որ Ադրբեջանի նկատմամբ տարածքային ամբողջականության սկզբունքը չի խախտվել որևէ պետության կողմից։ Արցախյան հիմնահարցը դարա սկզբին 1915-23 թվականներին հայ ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանության արդյունք է, ասված է հայտարարությունում։ Նշելով, որ նման փորձերը ելնում են որոշ պետությունների նավթային և աշխարհաքաղաքական շահերից, անտեսում են ներկա իրողությունները և հարվածի տակ դնում հիմնահարցի խաղաղ կարգավորման բանակցային գործընթացը։ Համաժողովի կազմկոմիտեն պնդում է, որ հայ ժողովուրդը վարել և վարում է միջազգային բոլոր նորմերին համապատասխանող պայքար, հանուն բռնի տարանջատված իր հատվածի իրավունքի և անվտանգության պաշտպանության։ Ի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համահայկական համաժողովի կազմկոմիտեն հայտարարել է, որ կշարունակի սատարել Արցախի հիմնահարցի արդարացի լուծմանը, օգտագործելով միջազգայնորեն ընդունված բոլոր միջոցները։ Ադրբեջանի նախագահ Հեյդար Ալիևը հայտարարել է, որ Ադրբեջանի գլխավոր խնդիրը Ղարաբաղյան հակամարտության կարգավորումն է և հայկական ագրեսիայի հետևանքների վերացումը։ Այդ հարցում Ալիևը ասել է. «Մենք հույս ունենք Ֆինլանդիայի ղեկավարության զորակցությունը, որը մինչև Լիսաբոնի գագաթաժողովը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահն էր»։ Ինչպես արդեն հաղորդվել է, Հայաստանում իր դիվանագիտական առաքելությունն է ավարտում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Փիթեր Թոմսոնը։ Օգոստոսի 28-ին Հայ-Կանանց միջազգային միության և Կանանց առողջության պահպանման ասոցիացիայի նախաձեռնությամբ Տիկին Թոմսենի հայրենիք վերադառնալու կապակցությամբ կազմակերպվել էր ցերեկույթ։ Հայ-Կանանց միջազգային միության նախագահ Հրանուշ Հակոբյանն իր խոսքում նշեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Փիթեր Թոմսոնի Հայաստանում անցած 3 տարիների գործունեությունը մեծապես նպաստել է երկու երկրների հարաբերությունների զարգացմանը և Հայաստանում ժողովրդավարության արմատավորմանը։ Հակոբյանն ընդգծեց նաև Տիկին Թոմսոնի ավանդը բարեգործության զարգացման ասպարեզում։ Հայ-Կանանց միջազգային միության նախագահ հույս հայտնեց, որ Տիկին Թոմսոնը չի մոռանա Հայաստանը։ «Ես հիացած եմ Հայ-Կանանց արիությամբ», իր հրաժեշտ խոսքում ասաց Տիկին Թոմսոնը, նշելով, որ Հայաստանում ապրած տարիները իրեն շատ բան են տվել։ Հայաստանում քրիստոնեության ընդունման 1700-ամյա հոբելյանի տոնակատարության պետական ծրագրի շրջանակներում սեպտեմբերի 15-ից 18-ը Երևանում կկայանա Հայաստանը և քրիստոնեական արևելքը միջազգային գիտաժողովը։ Գիտաժողովին մասնակցելու իրենց համաձայնությունը արդեն տվել են Հայաստանի, Ֆրանսիայի, Իտալիայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Գերմանիայի, Շվեյցարիայի, Բելգիայի, Մեծ Բրիտանիայի, Իսրայելի, Ճապոնիայի, Ռուսաստանի և Ուկրաինայի առաջատար հայագետներ և պատմաբաններ։ Գիտաժողովը կազմակերպել է Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիան ՅՈՒՆԵՍԿՕ-ի աջակցությամբ։ Հայաստանում Վրաստանի դեսպանության մամլոցարայությունը տարածել է հայտարարություն, ըստ որի Վրաստանի սահմանամերջ շրջանները հայկական կողմի հետ համաձայնեցմամբ փոխադրվել են հատուկ անասնաբուժական ռեժիմի և այնտեղ իրականացվել են կարանտինա սահմանափակիչ միջոցառումներ։ Հայտարարության համաձայն այդ միջոցառումները չեն վերաբերում Հայաստանի քաղաքացիներին, նրանք կարող են առանց խոչընդոտների հատել հայ-վրացական սահմանը։ Վրաստանի դեսպանությունը պարզաբանում է, որ վերոհիշող միջոցառումները իրականացվում են անասունների, այսպես կոչված թուրքական հիվանդության A98 վիրուսի Վրաստանի տարածք ներթափանցման և տարածման դեմ պայքարի նպատակով, որի օջախ գոյություն ունի Հայաստանում։
Օգոստոսի 28-ին Շահումյանի ժողդատարանում ավարտվեց ազգությամբ հեզդի երկու զինծառայողների դատավարությունը, որոնք մեղադրվում էին իրենց համաճարայողից դրամ եւ զինվորական համազգեստ շորթելու, ինչպես նաեւ նրանց ծեծի ենթարկելու մեջ։ 1997 թվականի դեկտեմբերին 54574 զորամասի զինծառայող Խաչիկ Չալոյանը ինքնական լքելով ծառայության վայրը եւ իր մշտական բնակության վայր Ստեփանավան վերադառնալով ներկայացել է տեղի զինվոստիկանություն եւ հայտնել, որ իր հետ նույն զորամասում ծառայող ժամկետային զինծառայողներ սերժանտ Ռազմիկ Մահմուդյանը եւ շարքային Սուրեն Ամոյանը ծեծի եւ սպառնալիքների միջոցով իրենից պահանջել եւ ստացել են դրամ եւ զինվորական համազգեստ։ Տուժողի անբաստանյալների եւ վկաների հարցակնություններից եւ նախաքննության արդյունքների ամփոփումից հետո դատարանը, որը նախագահում էր Ժորա Վարդանյանը, կայացրեց դատավճիռ, որը ճշգրիտ համապատասխանում էր Մեղադրուղի Երևանի կայազորի դատախազի տեղակալ Էդվարդ Հակոբյանի պահանջին։ Ռազմիկ Մահմուդյանը դատապարտվեց 2 տարի ազատազերկման ընդհանուր ռեժիմի գաղութում, իսկ Սուրեն Ամոյանի գործը ուղարկվեց զինդատախազություն վերակնության։ Սակայն դատապաշտպանների կարծիքով հետաքննության եւ դատաքննության ընթացքում թե տուժողը եւ թե վկաները իրարամերժ ցուցմունքներ էին տվել, որոնց վրա հիմնվելով Մահմուդյանի եւ առավել եւս Ամոյանի մեղքը չի կարելի ապացուցված համարել։ Ըստ Հայաստանի Հելսինկյան կոմիտեի ներկայացուցիչ հասարակական պաշտպան Ավետիկ Իշխանյանի, Խաչիկ Չոբանյանի ծառայությունից խուսափելու եւ դրա համար պատրվակներ որոնելու բուն պատճառը Հայաստանի ազգային բանակում տիրող անառողջ մտնոլորտն է, ոչ կանոնադրական հարաբերությունները և հրամանատարության անկարողությունը և թողտվությունը։ Այդ մասին չխոսելը բանակում տիրող իրավիճակի մեջ դա նշանակում է ջայլամբես գլուխը մտցնել ավազի տակ և խոսել միայն այս հարցի մասին, որովհետև սա դերևս բազմաթիվ դեպքերից մի դեպքն է, որ բանակում տիրող իրավիճակը դատարան է մտնում, անբաստանյալները, որոնց հասարակական պաշտպանի ես հանդիսանում եմ, գործով ապացուցված որևէ մեխ նրանց վրա չկա։ Սակայն որ բանակում տիրող մթնոլորտն է հետևանքը, պատճառը, որ Խաչիկ Չալոյանը լքել է զորամասը եւ հայտնվել է այս վիճակում, դրանում իմ համոզված եմ։ Դատավոր Ժորա Վարդանյանը նշեց, որ Շահումյանի ժողդատարանում քննության առնվող զինվորական հանցագործությունները հաճախ առնչվում են ինքնական ծառայությունը լքելու եւ դասալուկության դեպքերին, սակայն կանոնադրական հարաբերությունների խախտումը, անգամ ինչպես այս դեպքում մի երկու ապտակը, դատավորի խոսքերով նույնպես քրեորեն պատժելի արարքներ են համարվում։ Ձեր մոտ մտահոգություն չի առաջացնում, որ մեր ազգային բանակում նման դեպքերի, այսինքն ոչ կանոնադրական հարաբերությունների դեպքերի առկայություն։ Յուրաքանչյուրը իր մտահոգության շրջանակներն ունի, որքանով էլ որ ես զինվորական ծառայող եղել եմ, անպայման մտահոգություն կա։ Մտահոգությունը պետք է լինի ոչ թե միայն դատարանի կողմից, այլ նաև ցանկացած քաղաքացու կողմից, որ մտահոգված ենք եւ պարտավոր ենք մտահոգված լինել։ Մեզնից յուրաքանչյուրս, անկախ զբաղեցրած պաշտոնից, դիրքից, ամեն ինչից եւ այլն, դա պարտադիր պայման եմ ես համարում։ Ես էլ ունեմ զինվոր տղա։ Իր գոյության 1 տարում հայ-ֆրանսիական Սիլ BGI համատեղ ձեռնարկություն Աբովյանի գարեջրի գործարանը, որի հիմնադիրներն են Castel ֆրանսիական ֆիրման, Սիլ Group հայկական կոնցեռնը եւ ձեռնարկատեր Գագիկ Զարուկյանը, արտադրել է 20 միլիոն շիշ կոտայք։ Այս տարվա ամռան ամիսներին գործարանում ամսական արտադրվում է մինչև 20,000 հեկտալիտր գարեջուր, իսկ ընդհանուր առմամբ 1998 թվականին նախատեսում է թողարկել 110,000 հեկտալիտր գարեջուր։ Կոտայքը հայկական ըմպելիք է, այն ստեղծվածը ըստ հայերի ճաշակի, և մենք հույսով ենք, որ հայերը կգնահատեն այն։ Այս մասին լրագրողներին հայտնեց օգոստոսի 28-ին կոտայք գարեջրի ստեղծման 1 տարվա կապակցությամբ կազմակերպված միջոցառման ժամանակ հայ-ֆրանսիական Սիլ բժի համատեղ ձեռնարկության տնօրեն Էթիեն Լամարշը։ Նա հույս հայտնեց, որ կոտայքը, ինչպես աշխարհի 20 երկրներում արտադրվող Castel գարեջուրը, կդառնա ինտերնացիոնալ ըմպելիք։ Ներկայումս գործարանն արտադրում է 3 տեսակ գարեջուր՝ ինչպես ցավշյակոտայք ֆիրմային Castel Diams օղի, իսկ շուտով նաև Mac Henry Whisky։ Բժնի բժին արդեն կարգավորել է հանքային ջրերի թողարկումը եւ դրանք արտահանում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Գարեջրի եզակի որակը ըստ այն արտադրողների ձեռք է բերվում հայկական ջրի բացառիկ հատկությունների, ինչպես նաև ֆրանսիական ասիկի, հայկական գարու եւ չեխական գայլուկի բարձր որակի շնորհիվ։ Շնորհիվ իր բարձր որակի կոտայի գարեջուրը նվաճել է հայկական շուկայի 70%-ը։
Բաժնետերերից մեկի կարծիքով ձեռնարկության արտադրանքը թույլ է տվել զգալիորեն կրճատել ներմուծվող գարեջրի քանակը։ Այն արտահանվում է նաև Ռուսաստան, Վրաստան, Թուրքմենստան։ Ներկայումս մանակցություններ են վարվում արտադրանքն Ամերիկայի Միացյալ Նահանգներ արտահանելու վերաբերյալ։ Պատրաստի արտադրանքի համար տարան գնվում է ինչպես Հայաստանում, այնպես էլ արտասահմանում։ Օգոստոսի 29-ից սեպտեմբերի 2-ը Հայաստանի Արդյունաբերության եւ Արևտրի Նախարարության հրավերով Հայաստանում է գտնվելու Չինաստանի Ժողովրդական Հանրապետության Ցյանզի նահանգի կառավարական պատվիրակությունը ու ձեռներեցների խումբը։ Այսի նպատակն է փոխշահավետ համագործակցություն հաստատել Արդյունաբերության եւ Արևտրի տարբեր բնագավառներում։ Համագործակցության հաստատմանը հիմք ծառայի 1997 թվականի օգոստոսին Հայաստանի Արդյունաբերության եւ Արևտրի Նախարարության եւ Չինաստանի Ժողովրդական Հանրապետության Պաշտպանական Գիտության, Տեխնիկայի եւ Արդյունաբերության Հանձնախմբի միջև ստորագրված արձանագրությունը կոնվերսիայի ոլորտում համագործակցության մասին։ Ենթադրվում է, որ համագործակցություն կհաստատվի Արևտրա դրամարկային, դրամարկղային, հաշվարկային համակարգերի, կոմպյուտերների, փոքր գյուղատնտեսական մեքենաների, էլեկտրահաշվիչների, ջրահաշվիչների եւ գազահաշվիչների, տրանսպորտային մեքենաների, ավտոմեքենաների արտադրության եւ Արևտրի բնագավառում, ինչպես նաեւ թռչնաբուծության, անասնաբուծության ոլորտում եւ գյուղատնտեսության այլ բնագավառներում։ Հավաստիախփյուրներից մեր թղթակցին հայտնի է դարձել, որ հոկտեմբերի 1-ից նախատեսվում է էլեկտրաէներգիայի միջին սակագինը 21 դրամից հասցնել 25 դրամ 1 լումայի, այսպիսով աճը կազմելու է 20%։ Այնուհետև սակագինը աճելու է մինչև 26 դրամ 5 լումա, աճը կազմելու է 26%։ Սակագնի ավելացումը ըստ նույն աղբյուրի թելադրվում է համաշխարհային բանկի կողմից աջակցվող բարեփոխումների տրամաբանությամբ։ Տեղեկատվությունը ճշտելու համար նոյանդապանի թղթակիցը դիմեց Հայաստանի էներգետիկայի հանձնաժողովի նախագահ Վարդան Մովսիսյանին։ Ըստ նրա, այդ հարցը ներկայումս քննարկվում է նախապես մշակված գրաֆիկի համաձայն։ Սակայն սակագնի ավելացման չափի մասին դեռևս վաղ է խոսելը, հաշվարկները նոր են միայն կատարվում։ Քննարկումների արդյունքում ավելացրեց Մովսիսյանը, ավելի մեծ է այն բանի հավանականությունը, որ սակագները մնան նույնը։ Հայաստանի բանկերի եւ ֆինանսավարկային կազմակերպությունների աշխատողների Միացյալ Կոմիտեն օգոստոսի 28-ին կազմակերպել էր հումանիտար օգնության Բաշխում բանկային համակարգի կենսաթոշակի անցած, ինչպես նաեւ ֆիզիոլոգիական արձակուրդում գտնվող աշխատակիցներին։ Հենց սկզբից նշենք, որ այս միջոցառումը Հայաստանի բանկերի եւ ֆինանսավարկային կազմակերպությունների աշխատողների արմիությունների Միացյալ Կոմիտեի համար առաջինը չէր։ Ըստ Կոմիտեի նախագահ Լաուրա Հակոբյանի, երամսյակը մեկ օգնություն է ցուցաբերվում ոչ միայն կենսաթոշակառուներին, այլև բանկային համակարգի սոցիալապես վատ պայմաններում գտնվող աշխատակիցներին։ Տարեսկզբին Կոմիտեն նամակով դիմել էր Կարմիր Խաչին, Ամքոր Առաքելության Հայաստանի գրասենյակին եւ Առաքելություն Հայաստանին կազմակերպությանը միայնակ կենսաթոշակառուներին, պատերազմի հաշմանդամներին օգնություն ցուցաբերելու խնդրանքով եւ ստացել դրական արձագանք։ Երկու շաբաթ առաջ կատարվել էր երկուական լիտր ձեթի Բաշխումը, որը տրամադրել էր Հայ օգնության ֆոնդը, իսկ այս անգամ ծննդամթերքի տեսքով հումանիտար օգնություն տրվեց բանկային համակարգում երկարամյա աշխատանքային վաստակ ունեցող 87 թոշակառուների։ Լաուրա Հակոբյանը նշեց, որ այս միջոցառումը, որի ընթացքում Բաշխում էր նաև դեղորայք, հնարավոր է դարձել 18 բանկերի անմիջական աջակցությամբ։ Հաշվի առնելով այսօրվա սոցիալական ծանր իրավիճակը հանրապետությունում և հատկապես արտմիությունների անելիքները, մենք որոշեցինք օգնել մեր կենսաթոշակառուներին և հատկացնել յուրաքանչյուրին ծննդամթերք։ Ճիշտ ասած, հուզվում եմ մի քիչ, որտեղ այսօրվա մեր պայմանները ստիպում են, որպեսզի մենք չկորցնենք մեր բարոյական կողմը և օգնենք մեր անպաշտպան խավին, սոցիալապես անպաշտպան խավին։ Դա մեր պարտքն է և մենք կաշխատենք ինչքան կարողանանք և ինչ կարողանանք կանենք։ Համակարգի նախկին աշխատակիցները, շնորհակալություն հայտնելով միջոցառման կազմակերպիչներին, հատկապես նշեցին այն հանգամանքը, որ իրենց նկատմամբ Հայաստանի բանկերի և ֆինանսավարկային կազմակերպությունների աշխատողների Միացյալ Կոմիտեի կողմից ցուցաբերվող ուշադրությունը մշտական բնույթ է կրում։ Մոսկվայի միջբանկային արժութային բորսայում բոլոր գործառնությունները դադարեցված են մինչև կենտրոնական բանկի հատուկ կարգադրությունը։
Մոսկվայի փոխանակման կետերում եւս արժույթի վաճառքը դադարեցվել է։ Դադարեցման պահին 1 դոլարի գինն էր 9 ռուբլի 50 կոպեկ։ Վերջին օրերի ընթացքում Ռուսաստանի կենտրոնական բանկի պաշարները նվազել են մինչև անձեռնմխելի պաշարի սահմանագիծը։ Կենտրոնական բանկը այլևս ի վիճակի չէ ռուբլու կուրսը պահպանելու համար արժութային ինտերվենցիաներ անցկացնել։ Ըստ Financial Times-ի, ռուսական պետական փոխարինություններում կատարված ներդրումներից արտասահմանյան գործարարների կորուստները կազմում են 33 միլիարդ դոլար, այլ գնահատումներով 50 միլիարդ։ Գերմանական կենտրոնական բանկի Deutsche Bank-ի ակցիաները նվազել են 6%-ով։ Արտասահմանյան ներդրողներից ամենից շատ տուժել է George Soros-ի ֆոնդը, որի կրած վնասը կազմել է 2 միլիարդ դոլար։ Գերմանիայի կանցլեր Helmut Kohl-ը զգուշացրել է, որ եթե Ռուսաստանը չշարունակի տնտեսական բարեփոխումները, նրան հատկացվող միջազգային օգնությունը կդադարեցվի։ Ռուսաստանի նախկին վարչապետ Կիրիենկոն հայտարարել է, որ իր պաշտոնազրկումը կազմակերպել էր հարուստ գործարարների փոքրատիվ խմբի կողմից, որոնք դժգոհ էին իր կառավարության կողմից կաշառակերության դեմ տարվող պայքարի կուրսից։ Կիրիենկոն հիշեցրել է այն նախազգուշացման մասին, որ իր կողմից անցկացված բարեփոխումները սնանկություն առաջ կբերեն։ Ըստ Կիրիենկոյի, Ռուսաստանին սպառնում է կապիտալիզմի լատինաամերիկյան մոդելը, որը բնութագրվում է խնամիական կապերով։ Ռուսական ֆինանսական շուկայի վերջին ցնցումները առավելեական հետևանքներ կարող են ունենալ Հայաստանի ու Վրաստանի համար, քան Ադրբեջանի։ Այս մասին գրել է Ռուսկի Տելեգրաֆ պարբերականը, պատճառաբանելով, որ նվազագույն չափով վճարունակ Հայաստանն ու Վրաստանը այլևս չեն կարող Ռուսաստանից էժան էներգապաշարներ ստանալու հույս ունենալ։ Միջդեռ Ադրբեջանը, գրում է պարբերականը, շատ ավելի քիչ կտուժի այդ ցնցումներից, քանի որ ունի իր սեփական էներգապաշարները։ Օգոստոսի 27-ի երեկոյան Երևանի փոխանակման կետերում ռուսաստանյան ռուբլու փոխարժեքը կազմեց 52 դրամ, ինչը 12 դրամով կամ 19%-ով ցածր է նախորդ շաբաթվա վերջի փոխարժեքից։ Արկի նվազագույն գինը կազմել է 45 դրամ, վաճարկի առավելագույն գինը 60 դրամ։ Սակայն փոխանակման կետերի մեծ մասում արկի ու վաճարկի գների միջև տարբերությունը չէր գերազանցում 6 դրամից, ինչը բնորոշ է համեմատաբար կայուն շուկային։ Օգոստոսի 28-ին հայկական ձեռագրերի ամենահարուստ կենտրոնը Մատենադարանը, ուր պահվում է 17,000 հնագույն ձեռագրեր, համալրվեց ևս 1 գրքով։ Չիլիի Վենյա դել Մարծո վեզրաքաղաքից բերված Սաղմոսարան հիշատակարան տպագիր գիրքը Մատենադարանին է նվիրաբերել Չիլիի հայկական մամայնքի ներկայացուցիչ տնտեսագետ Արմեն Գույումջյանը։ Իդեպ գիրքը մեզ նկարահանել չհաջողվեց։ Մատենադարանի աշխատակիցների կարծիքով չարժեր, որ զանգվածային լրատվամիջոցները այդպիսի մեծ հաղմուկ ունեին։ «Մենք մատյաններ տեսած ազգ ենք», ասացին նրանք։ Մեսրոպ Մարտոսի անունը կրող հայ գրավոր մշակույթի ամենահարուստ գանձարանը Մատենադարանը ստեղծվել է 5-րդ դարում և գործել է Էջմիածնում։ Դարերի ընթացքում հազարավոր ձեռագրեր հավաքվել են Վասպուրականից, Էրզրումից, Լազարյան Ճեմարանից և այլ հայաշատ գաղթօջախներից։ Այստեղ պահվող բազմաթիվ արժեքավոր գրքերի թվում են Հակոբ Մեղապարտի 1512 թվականին տպագրած առաջին գիրքը «Ուրբաթագիրքը» և առաջին պարբերականը «Ազդարարը»։ Երևանի նոր քամայնքի ադանամանկական պարի համույթը հուլիս-օգոստոս ամիսներին մասնակցեց Ռումինիայի Վիլչա և Բուլղարիայի Վառնա քաղաքներում անցկացված միջազգային փառատոներին։ Լավագույնը ճանաչվելով Վիլչայի փառատոնին մասնակցող 14 և Վառնայի փառատոնին մասնակցող 34 տարբեր երկրներ ներկայացնող համույթների մեջ, Ադանան պարգևատրվեց առաջին կարգի դիպլոմով և ոսկե մեդալով։ Ներկայումս համույթը պատրաստվում է հոկտեմբերին Եգիպտոսում և Հունաստանում կայանալիք փառատոներին։ Կապանի մշակույթի կենտրոնում կայացավ Արյան հետքերով գեղարվեստական կինոնկարի առաջին խորհրդավորը մասի պրեմերան։ Կինոնկարը, որը նկարահանվել է Սամվել Գևորքյան ստուդիայում, նվիրված է զոհված ազատամարտիկների հիշատակին և պատմում է հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի մասին։ Ըստ կինոնկարի սցենարի հեղինակ և պրոդյուսեր Խաչիկ Ասրյանի, մոտ ապագայում նախատեսված է նկարահանել 120 րոպեանոց ֆիլմ «Հավերժախաչը վերնագրով», որը նույնպես հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի մասին է։ Գովազդային հոլովակներից հետո մեր մեկնաբան Արմեն Ամիրխանյանը ձեզ կծանոթացնի մարզաշխարհի նորություններին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք և հաջողություն։ Ցտեսություն։
Բարև ձեզ, մարզասեր բարեկամներ։ Ստամբուլում ընթացող շախմատի համաշխարհային պատանեկան օլիմպիադայում Հայաստանի ավագականը շարունակում է պահպանել առաջատարի դիրքերը։ 7-րդ տուրում հայ շախմատիստները հանդիպեցին Վրաստանի ավագականի հետ և շահեցին մրցամարտը 2-5-1 հաշվով։ Վարուժան Հակոբյանը և Տիգրան Պետրոսյանը հաղթանակներ տոնեցին, Գաբրիել Սարգսյանը ոչ ոքի խաղաց, իսկ մինչ այդ պարտության դառնությունը չճաշակած օլիմպիադայի միակ մասնակիցը Լևոն Արոնյանը զիջեց իր մրցակցին։ Մրցավարտից 3 տուր առաջ Հայաստանի պատանեկան ավագականին կրնկակող հետապնդում է Ուկրաինայի թիմը, և ըստ երևույթին այդ երկու թիմերի մրցավազքում էլ կվճռվի ոսկե մեդալների բախտը, քանի որ մյուս բոլոր ավագականները զգալիորեն ետ են մնացել։ Հայաստանում ավարտված շախմատի խոշոր միջազգային մրցաշարում հաղթող ճանաչվեց Բելորուսի ներկայացուցիչ Բորիս Գելֆանդը։ Այս ստուգատեսում հանդես եկող ֆիդեի գծով աշխարհի չեմպիոն Անատոլի Կարպովը բավականին անհաջող է խաղացել։ Օգոստոսի 27-ին Հրազդան մարզադաշտում կայացավ ֆուտբոլի Եվրոպայի գավաթակիրների գավաթի խաղարկության նախնական փուլի պատասխան հանդիպումը Արարատի Ցեմենտի և Լոզանի համանուն ակումբի միջև։ Ցավոք, մեր թիմը պարտություն կրեց նաև սեփական դաշտում և դուրս մնաց հետագա պայքարից։ Ի պատիվ Հայաստանի գավաթակիրի հարկ է նշել, որ նա իսկապես հանդես եկավ ուժերի գերլարումով և խաղադաշտում ցուցադրեց այն ամենը, ինչ կարող էր։ Հանդիպան սկիզբը խոստումնալից էր, հայ ֆուտբոլիստները խաղը սկսեցին բուռն գրողներով և մի շարք վտանգավոր պահեր ստեղծեցին շվեյցարացիների դարպասի մոտ, սակայն առաջին գոլը գրանցվեց 39-րդ րոպեին։ Ասատրյանի արվածից հետո հյուրերը ստիպված էին խաղը վերսկսել դաշտի կենտրոնից։ Երկրորդ խաղակեսի սկզբում կոպիտ խաղի համար դաշտից հեռացվեց Հովանիսյանը և խաղադաշտում մնալով 10 հոգով հայ ֆուտբոլիստները չկարողացան շարունակել պայքարը և Դուգլասի ու Հոթիգերի հարվածներից հետո երկու գնդակ բաց թողնելով պարտություն կրեցին։